Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր 15 նոյեմբեր 2020 թիվ Օրվա ընթերցվածքն է Ավետարան ըստ Ղուկասի 9-րդ գլուխ 44-ին մինչև 50 համարները Քանի որ ամենքը գզարմանային Հիսուսի ըրած բոլոր գործերուն վրա անիգա ասավ իր աշակերտներուն դուք այս խոսքերը մի մոռնաք վասնզի որդի մարդո պիտի մատնվի մարդո ցերկը բայց առոնք չէին իմանար այս խոսքը եւ առոնց մեծ ծածկված էր որբեսի չհասկնան ու գվախնային որ այն խոսքի համար իրեն հարցնեն խորհուրդ մնալ մտավ առոնց մեջ թե արդյոք իրենց մեջ ով է մեծը Հիսուս առանց սրդին խորհուրդը իմանալով դղամը արավ եւ իր արջև գանկնեցուց եւ ասավ առանց ով որ այս դղան իմ անունովս ընդունի զիս ընդունած կլա ու ան որ զիս կընդունի անեգա զիս ղրգողը կընդունի վասնզի ան որ ցեր մեջ ամենուն մեջ բզդիգե անեգա մեծ պիտի ելա Եվ խոսեցավ Հովանես ու ասավ. Վարդապետ մեկը դեսանք, որ քո անունովը թևեր գհաներ, եւ զանիգա արգելեցինք, վասնզի մեզի հետ չի բդդիր։ Հիսուսը ասավ անորդ. Մի արգելեք, քանզի ան որ մեզի հագարակ չէ, մեր գողմեն է։ Բարելույս ձեզ, սիրելի հայրենագիցներ։ Դեր Հիսուս Քրիստոսի սերը եւ խաղաղությունը բոլորիդ հետ լա։ Իր խոսքը ուշադիր լսելու եւ հավատարմորեն կատարելու համար։ Ես չեմ գիտեր, թե դուք ինչ կսկաք այս եթերուն սպասելու ժամանակ գրեք, բայց ես չեմ տակցներ ցեզ մե, թե այն ինձ համար դարձավ հարազատ միջավայրը, հարազատ մարդոցմով։ Ցեզ մե յուրաքանչյուր անուն Հարազատ է ինձ մարդկային հոգևոր շփումները առավել հասկանալի գտարնան դիրոջ պատվիրաններու փուն նպատակները սիրելիներ մենք մեծակույն պատվիրան ունենք որ առաջինն է սիրե գուդեր աստվածըդ եւ մերձավորըդ եւ գարձես մնացած բոլոր պատվիրանները այս պատվիրանի դրամապարական շարունակությունն են Աստված սիրել գնշարագե ագնազանք ունենալ Աստվածաշունչի նկատմամբ եւ մեծ պատասխանատվություն ունենալ Սուրբ Պատարագի խորհրդի նկատմամբ Սիրել մերձավորին գնշարագե անոր հիշել աղոթքներու մեջ Աստծո արչեւ Եվ հարկ եղած ժամանակ օգնության ցերկ մեկնել Այս եթերաժամը ինչ որ ցևով գմոդենա այս պատվիրանի գադարելակորձման քանի որ ամեն օր մենք օրվա ավետարանի բացադրությունը հասկանալով գգրտենք մեր անձերը իսկ մեր անձերը գրտելով եւ մեր մեղքերեն ազատվելով է որ մենք գրնանք սիրել մեր մերձավորին Ցեզի հետ միասին մենք կգադարենք այդ պատվիրանը։ Գսիրենք Աստված, քանի որ անոր խոսքը կգարտանք ու գլսենք ամեն օր։ Եվ գսիրենք մեր մերձավորին, քանի որ օգտակար գլանք անոր։ Այսինքն ես ցեզ, իսկ դուք ցեր մերձավորին դարաձելով կամ փոխանցելով այս հանաբազորիա մեր հացը։ Այսօրվա պատգամը մեզի հadouk զգուշացում գուտա որ մեր ագանչներու մեջ բահենք Աստուծո ամեն մեկ խոսք որ թուրս գուկա անոր բերանեն հատկապես այն որ մարդու որդին մատնելու են մարդո ցերկ նաև ավետարանի չգսե որ այս խոսքերը ծածկված էր անոնց մե որբեսի չիմանան Աշակերտներու համար հասկանալի չէր, թե Ինչու պետք է մատնեն Հիսուս Քրիստոսին, ինչու պետք է մարդու ցերկը հանցնեն, քանի որ անոնք կտեսնեին Քրիստոսի կատարած մեծագործությունները, բարի գործերը, հրաշքները, բոլոր բժշկությունները եւ այլն։ Հետևաբար անոնց համար հասկանալի չէր, թե ինչու բարություն ընողը պետք է մատնվի։ Դեր Հիսուս անոնց կսեր, «Ձեր ականջներու մեջ այս խոսքերը բահեցեք, որ երբ ժամանակը կա, եւ սկսին ցեզ նաեւ հալածել, այն ժամանակ դուք հասկանաք, որ այս աշխարհի իշխանը, որ չարն է, չի հանդուրժեր բարին եւ պատրաստ է անոր հալածել, քարգոծել եւ նույնիսկ խաչ հանել»։ Ներողություն։ Արդարությունը միշտ խաչի վրա է, բայց չի մեռնիր, որովհետև իրավիճակի դերը արդարությունն ու ճշմարտությունն է վերջնականապես։ Նայինք մեր իրականությանը, հասկանալի գտարնա, որ չարը քողարկված է բարի անվան տակ, գեղձիկը քողարկված է բարեպաշտության քողի տակ եւ կներկայացվի որպես ճշմարտություն։ Ինչ կա այսքան քովասներու տակ, եթե ոչ սուտ ու խաբեություն։ Հետևելով աշխարհին դեղի ունեցող այս իրադարձություններուն, պատկերը ավելի վառ գույներով գերեւի։ Վերջին դեպքը, որ կատարվեցավ ազատություն քարոզող Ֆրանսայի մեջ, մեզի ավելի հասկանալի դարձուց, որ քրիստոնեական արժեքները չեն պահպանվիր, նույնիսկ քրիստոնյա երկիրներու մեջ, ալ ինչ կարելի է սպասել իսլամեն։ Միթե աստվածաշնչյան ազատությունը մեզի երբևէ սորվեցուցած է, որ կարելի է ծաղրել այլոց կրոնը կամ կրոնի առաջնորդին։ Միթե աստվածաշունչը մեզ երբևէ սորվեցուցած է մարդոց կյանքերը խլել։ Ուրեմն, ինչպես որ Աստուծո թեմ է մարդուն գլխադելը, այնպես ալ թեմ է ծաղրն ու հեգնանքը։ Կամ մեկ այլ երկրի մեջ մարդու իրավունքներու պաշտպանության բաստարները ցերքերը բահած գվդդին, բայց անդարբեր են այլոց պատերազմներու ու ցեղասպանություններու նկատմամբ։ Սիրելիներ, մեր ականջներու մեջ պետք է բահենք այս խոսքերը, թե մարդու որդին մատնելու են մարդու ցերկը։ Սա կնշանակե, որ արդարությունը ու ճշմարտությունը մշտապես հալածվելու է անօրենի ու ամբարիշտի ցերկով, այնքան ժամանակ, մինչև դիեզերքի արարիչը վերջնականապես հաստատե իր թագավորությունն ու իր կամքը։ Հիվանդ աշխարհին միակ բուժումը քրիստոնեական արժեքներու հնարավորինս շուտ վերադառնալն է, վերահաստատվելն է, բայց մենք գտեսնենք, որ երթալով ավելի խորը գերտա մեղքը, գեղձիկը, խաբեությունը, անդարբերությունը, ակահությունը եւ առհասարակ 7 բահացու մեղքերը իրենց դարադեսակներով։ Աշխարհը քրիստոնեությունը տակցուցած է գեղց հավատքի տակ, իսկ ապաշխարությունը առհասարակ մորցված թեմա է նույնիսկ քրիստոնյաներու շրջանագին մեջ։ Հետևաբար մեզ յուրաքանչյուրը անհատապես պետք է մոտենա աստվածաշնչյան պատգամներու կատարման։ Մեզ յուրաքանչյուրը պետք է ինքն իրեն հարց տա. Ես կսիրեմ Աստված։ Եթե կսիրեմ, որքանով նախանձախնդիր եմ անոր խոսքի կատարման հանդեպ։ Կամ որքանով ծանոթ եմ աստվածաշունչի ճշմարտությանը, որբեսի հեշտ սադեմ գեղձիկը ու ճշմարտությունը ամեն մարդ թող ինքն իրեն հարց տա ես կսիրեմ իմ մեր ցավորին ըստ աստուծո պատկամին ոչ թե որ իմ բարեկամն է մեր ցավորը քեզի դեմտուր ցեգած ամեն մեկ բադահական մարդն է որը ունի գարիկը այնպես ինչպես որ տուն գարիկը ունիս ուրիշներու մեր WhatsApp-յան համարը դերև պիտի նշվի, նշված է ուղիղ եթերու ավարտին գրնակ ցանքել եւ ծեր գարձիկը հայտնել ոչ հիմա ավարտին։ Շարունակեմ։ Այստեղ միշտ վիճաբանություն մգա, որ մեջտեղ գուկա։ Դե ես նույնտաբես անկարող եմ ինչ որ մեգումը օգնել։ Նույնիսկ ինքս գարիկ ունիմ օգնության։ Այո հնարավոր է որ այդպես ալելա եթե նույնտաբես չես կրնար օգնել մեգումը ապա անոր համար աղոթել հաստատ կրնաս եթե չես կրնար ննչեցյալի բարեկամին կամ հարազատին ցերկ մեկնել նույնտական օգնության մեջ ապա կրնաս աստուծո աղոթել ամեն անոր հոգու հանգստության համար Բայց ոչ թե միայն թաղման 7 օրեկի կամ 40-ի օրերը, այլ մշտապես աղոթես բոլոր ննչող մարդոց համար, ասելով ողջերու եւ ննչեցյալներու դեր Աստված։ Ամեն վարգյան մեկը գավանթե իր հոգին քու ցերկերուտ մեջ։ Երբեմն բադրաստ, երբեմն անբադրաստ, թուն Ողորմիր մեղավորին եւ ներե անոր մեղքերը որոնք չհասցուց կամ որոնց համար չհասցուց ապաշխարել ներե նաեւ ինձ մեղավորիս մեր հասարակությունը ննչեցյալներու հոգիներու համար աղոթքի մեջ բավական շատ բաց տողումներ ունի երբեմն թաղման գարկերու ժամանակ քահանայի հետ ոչ ոք չաղոթեր ներգա գտնվող մարդոց մեն աղոթքը նույնպես հոգևոր աշխատանք է որ կբահանչի սրդի մաքրություն եւ ուշադրություն քանի որ աղոթքը կգադարվի ինչ որ իրավիճակ փոխելու համար եւ կամ քոհություն հայտնելու ցանկություն է աղոթքը եւ կամ խնդրանք է որ կներկայացվի Մեկ խոսքով աղոթելու պատվերը մեզի դված է մեր Տեր Հիսուս Քրիստոս ասելով աղոթեցեք որբեսի փորձության մեջ չինակ անտատար աղոթեցեք եթե մենք մեր ականջներու մեջ չբահենք օրվա դված պատկամը փորձության մեջ հայտնված ժամանակ չենք իմանար ինչպես վարվինք եւ դանուլ կուտանք մեր խաղաղությունը Օրինակ, այսօրվա ավետարանի պատկամը այս էր. Ձեր ականջներուն մեջ բահեցեք դուք այս խոսքերը։ Եթե մեր ականջի մեջ բահած չլանք հիմար գույսերու պատկամը, ապա օրը Աստուծո ողորմությամբ թուրը կփակվի մեր առջև եւ գլսենք Տիրոջը ցայնը, որ գսե. Չեմ ջանչնար ցես։ Ինչու չի ջանչնար որովհետև իր խոսքը չենք բահած մեր ականջի մեջ եւ կամ լսած ենք եւ չենք հասկացած ու չենք ճանաչած նույնիսկ հասկանալ սիրելիներ միթե այսօր մարդու որդին չեն հանցնած մարդու ցերկը կամ չեն հանցներ եւ իսկական իմաստով եւ փոխաբերական իմաստով եւ առհասարակ Եթե մեր ականջներու եւ մեր մտքերու մեջ բահած չլանք ավետարանական այս ճշմարտությունը, որ Աստված է մեր սրդի ճշմարիտ վերագացուն, մեր սրդի ունգընթիրը եւ մեր մտքի վկան, ապա այս կան անօրենությունները, որ կգադարվին մեր շուրջ, գրնայինք ուղագի խենթանալ, քժվել, ինչպես կսեն մեր հայաստանցիները։ Սակայն մենք մեր սրդի մեջ ունենք բահած այն ճշմարտությունը, որ Աստված է դիրողը կամ դիրող իրավիճակի դերը Աստծո ցերքի մեջն է համբերության բաժակը եւ ամենակարևորը ժամանակի դերը Աստված ինքն է Միտքս ավարտեմ Բոս Արաքյալի խոսքերով որը այս բահին նաեւ ես կգամենամ ցես գսե եւ ահա այս աղոթքը գնեմ Թող ծեր սերը ավելի եւ ավելի աрадանա քիդության եւ ամենայն իմաստության մեջ որբեսի դուք լավը ընտրեք հաստատուն մնաք եւ առանց կայտագության ըլլա Քրիստոսի օրվա համար լծված արդարության բդողներով Հիսուս Քրիստոսի միջոցով իբարս եւ իքոհություն աստուծո O aynı orada bir isek. Aha merder astpazı. Vorun vra huistrazenk menk. Na pergetsmez. Kanzi na edere vorun gspasenk. Yegek tsndzank yev urakhanank mer pergutyam amen. Mnatsek sirov. Tser aganchnerı tog misht patslan diroch khoski hamar. Tser metkeru mech Թող դեղ ըլլա այդ խոսքը բահելու համար իսկ ծեր սրդերը թող խնդությամբ եւ ուրախությամբ ընդունին դիրոջ ամենօրյա բացկամը մեր ուղիղ եթերեն աստուծո բարի գամքի համացային կհանդիպինք բաղը նույն ժամին այսօրվա հարցը այսպիսին է դեր Հիսուսի խոսքը հեղը շրջում գադարած է Կուգյանքիդ մեջ արդեն Մինչև պատասխանելը ծեր հարցին ես անդրադառնամ մի քանի կոմենտներու սակայն այսօր անցյալ անգամին մենք ուզեցինք YouTube-ի մեր ունգընթիրներու մի քանի կոմենտներ գարտալ բայց չստացվեցավ այսօր գուզեմ մի քանին գարտալ Ուրեմն Անդորա Ինչպես միշտ մեր ողջամիտ Կարոզիչ Տեր Արմեն շատ սիրելի կանա շնորհակալություն Անդորա Մարիամ Մամարյան Աստվածօրհնե Արմինե Դաթիթովա գսե Հայաստանում վեմ ճշմարիտ Աստված մեր հույսը ամբողջովին քեզ վրա է Ողորմիր ասկիս հրավերքը Բրգություն դուր բոլորին եւ արտնություն արա մեղքի քնից խնդրում եմ վստահելի հույս մեր ամենակարող Աստված մեր ամուր թագիր բոլորի սրդի դռները օգնիր որ բաց անեն եւ հայտնվեն օթևանիր որ պապակն անեն հավիտենականի ոչ թե ժամանակավորի ամեն Լուսինե Հակոբյան Աստվածօրհնե Արուս Հակոբյանը գսե Փորձենք ցանկացած վադի մեջ մի փոքր լավը դեսնել ու այդ կերպ թեթևացրեք հոգուն գուդակված ցավը Անցյալում թողածը երբեմն ուրվագանի պես հետևում է ու դառնում բատնեշ չթողնելով լիարժեք ապրել բայց Փորձեք հաղթահարել այն դրանից դասեր քաղելով շնորհակալություն արուս դերը մոդե բոլոր նրանց ովքեր աղոթում են իրեն բոլոր նրանց ովքեր ճշմարտությամբ են աղոթում դերը գադարում է իրեն երկյուղածների կամքը լսում է նրանց աղոթքները եւ բրգում նրանց իսկ Վալոդիա Աֆրեմովը գսե 30 տարի ամեն ինչեր տալանվում են իմ մդերին բարեկամը իրավաբահ մարմին լինելով տալանում էր եւ Լենա Մանուկյանը անդրադառնալով դեսանույթին դե այլևս լրել կարելի չէ գսե ճիշտ եք դերայր շատ ճիշտ եք հուտաներ լիքնեն ծովից ծով Հայաստան իսկ անդրադառնամ ձեր կոմենտներուն Այստեղ Facebook-ով Սետա Քարագոզյան Քելեյանը գսե շնորհակալ եմ Դեր Արմեն Անհամբեր կսպասեմ ձեր հանաբազորյա հացին, ձեզ ալ դերը զորացնի եւ ձեր ընտանիքը օրհնի։ Շնորհակալություն Կարինե Հովանեսյան, Սիլվա Գրիգորյանը գսես շնորհակալենք Դեր Արմենջան ձեր Արմենուրիա կարոզից, հոգիներս լցնում եք խաղաղությամբ, Փառք Աստծո եւ մեր նպատակը։ Այն է, Էդվարդ Գիրագոսյան Դեր հայր հանաբազորյա հացը իմ համար Banalin et artsel, arants lselu turs çem kalis, Astvac gezortne Edgar, Astvac Bahaban, Mariam Kasablyan, Evdesnem Uriş, inç komentler gan Garo Mardirosyan Derarjan Kremezi, Ays Avotke Nençetsyanleru hamar, Yete Gareliye. Yes aysteğ siz hima link gudam. Gardzekte internetayin gabi xaxtum yağav. Բայց ամենայն դեպս գարձեմ ինտերնետի գաբը անջատվեցավ, բայց YouTube-ի վրա ամբողջական դեսանյութը գտեսնեք, բայց ափսոս որ չեմ գտնա նաև ձեր կոմենտները գարտալ, որովհետև ուղիղ եթերը իմ մոտ անջատվեցավ։ Շնորհակալություն ձեր բոլորի մասնակցության համար, ես լինքը գտնեմ մեր պաշտոնական գայքեջի եւ այնտեղ դուք կարող եք գտնել ամեն ինչը քրված, նույնիսկ աղոթքները, նույնիսկ արևելա հայերեն խոսքից քրված վիճակը եւ գարտալ եւ ունգընտրել։ Գաբը խզվեցավ, բայց YouTube-ով գշարունակենք տեսնել։ Գմնա որ բարի օր մաղթեմ բոլոր անոնց, որոնց մոտ որ ցերեգ է եւ բարի գիշեր բոլոր անոնց, որոնց մոտ Kişere, Astvac orkne, bahayev bahabanetsez, orknetsitsez der hamenayn jam, orknutyun ora iperanim, orknyal lak surpoki ishnoknerov, yertak khautyamb, yev der Hisus Kristos, yegitsentsez, yev entmez, ent hamenesyanes, amen. Minch vaghe desnvelu huysov.